Ինչպես հայտնի է, Ռաֆի Հովանիսյանը չընդունեց ընտրությունների արդյունքն ու հետընտրական հանրահավաքներ կազմակերպեց։ Հարցվածների 49%-ը բացասական է գնահատում ժառանգության առաջնորդի կազմակերպած հետընտրական զարգացումները, դրական գնահատել է 39%-ը։ Հարցվածների 27%-ը կարծում է, որ Ռաֆի Հովանիսյանի հետընտրական պահվածքը արդարության վերականգնման պահանջ է։ Գրեթե նույնքան մարդ, 25%-ը համոզված է, որ ժառանգության ղեկավարն անիմաստ դերասանությամբ ու խաղով էր զբաղված։ Ապրիլի 9-ին ոստիկաններն իրականացրել են օրենքով ամրագրված իրենց պարտականությունները՝ պահպանել քաղաքացիների անդորն ու անվտանգությունը։ Այսպես է կարծում հարցվածների 55%-ը, հակառակն է մտածում 33%-ը։ Ընտրությունների օրը փետրվարի 18-ին ևս ոստիկանության աշխատանքը դրական է գնահատել հարցվածների 57%-ը։ 52%-ն էլ կարծում է, որ վերջին 1.5 տարում իր տարածաշրջանում ոստիկանության աշխատանքը փոխվել է դեպի դրականը։ Անձնագրային ու վիզաների վարչության աշխատանքից գոհ է 72%-ը, դժգոհ ընդամենը 5%-ը։ Նույն պատկերն է արտակարգ իրավիճակների նախարարության պարագայում՝ 76% դրական, 4% բացասական։ Հարցումը Երևանի ավականուն չէր վերաբերվում։ Այդուհանդերձ Gallup International-ի հայաստանյան գրասենյակն իր դիտարկումներն ունի։ Ընտրություններին քաղաքական բնույթ տվող ուժերը սխալվեցին։ Տակտիկական թերացումներ կային նաև քարոզարշավի ժամանակ, ասում է Արամ Նավասարդյանը։ Երբ որ քաղաքական գործիչները հավաքվում են, գնում են նոր կանաչապատ այգում, հա, հավաքվում են մարդկանց, ձեր ասում են, որ մենք պետք է կանաչապատենք, ես Երևանը եւ կամերան աշխատում է եւ բեքգրաունդում հետեւում երևում է փարթամ ծառեր եւ կանաչներ, հետեւի ֆոնի վրա կա նոր կառուցված խաղա հրապարակ, երեխաները խաղում են, մայրերը մանեն գալի, հա, ասենք կանաչքան, եւ ասում են ինչ, այս ինչ է, քանդուք հարավ վիճակա, մենք պետք է սարքենք նոր խաղա հրապարակներ, այ գոնե կամերան թեքեք քեսքում։ Իդեպ ըստ հարցման եւ նախագահական եւ ավականու ընտրություններին ու ընդհանրապես քաղաքական գործընթացներին հարցվածների գերակշիռ մեծամասնությունը, մոտ 60%-ը հետևում է մեր լրատվամիջոցներից միջոցով։ Միջդեռ հանրահավաքների մասնակցումը ընդամենը 4%-ը։ Արկադի Գրիգորյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։